շատ կարևոր եւ հրատապ տեղեկատվություն ունենք, այնպես որ դիտեք տեսանյութը մինչև վերջ։ Սա պետք է բոլորն իմանան։ Ամերիկյան կողմը պլանավորում է Ռուսաստանի եւ Թուրքիայի բախումը Սև ծովում։ Այս ամենի մասին տարբեր տեղերից տեղեկատվություններ են տարածվում։ Ամերիկյան կողմը պարզապես հիստերիայի մեջ է, եւ ՆԱՏՕ-ին անդամակցող երկրները ուղղակի ապշած են մնացել այս ամենից, եւ շատ զայրացած են Թուրքիայի վրա։ Վերջերս Լավրովը մեկնել էր Թուրքիա հանդիպման, եւ երկու երկրների՝ Թուրքիայի եւ Ռուսաստանի ԱԳ նախարարները բավականին մտերմիկ զրույց են ունեցել, առանց փողկապի ընթրիք են ունեցել։ Այնքան ջերմ են ընդունել Ռուսաստանի երկրորդ դեմքին, որ կարելի է ենթադրել, թե նա նրանց վաղեմի եւ մտերիմ բարեկամն է, ամենակարևոր դաշնակիցը, եւ այս ամենից ահավոր զայրացած են ՆԱՏՕ-ի անդամ երկրները, ԱՄՆ-ն, եւ այսպիսով ուզում են Թուրքիայի առջև դնել խնդիր Ղրիմի գրավումը Թուրքիայի կողմից իրենց իսկ սեփական զորքով եւ ուժերով։ Եվ եթե ՆԱՏՕ-ն հասկանա, որ չի կարողանում Թուրքիան իր ուժերով հասնել այդ ամենին, ապա Թուրքիային կտրվեն ՆԱՏՕ-ական զորքերը, ինչպես նաև տեխնիկաները, սա են դնելու Թուրքիայի առջև, եւ եթե նա չհամաձայնի, հակառակ պարագայում նրան դուրս կշպրտեն այդ կառույցից։ Այդպիսով համարելու են Թուրքիային դավաճան պետություն, ով Ռուսաստանի հետ միասին դաշնակից է, եւ լինելով ՆԱՏՕ-ի կառույցի ներսում, դավեր է հյուսում մյուս անդամ երկրների նկատմամբ։ Իսկ հարգելիներս, արդյոք Թուրքիան պատրաստ է դուրս գալ Ռուսաստանի դեմ? Միանշանակ կարող ենք պատասխանել, որ ոչ։ Նրանք ունեն միմյանց հետ բավականին մեծ առևտրաշրջանառության կապ, եւ այդ ամենը այնքան լայնամասշտաբ է, նրանք անգամ իրար դեմ դիմաց չեն կարողանում խոսել, եւ ուր մնաց, որ միմյանց դեմ դուրս գան եւ պատերազմեն։ Այն էլ Սև ծովում եւ Ղրիմի համար, եւ այն էլ ՆԱՏՕ-ի զորքով եւ տեխնիկայով։ Իհարկե Թուրքիան բազմիցս ասել է, որ Ղրիմը դա թուրքական տարածք է, անգամ թուրքերը Վրաստանից են տարածքներ պահանջել, եւ Ռուսաստանի Դաշնությունից էլ են որոշ տարածքներ պահանջում, ինչպես որ Արևմտյան Հայաստանից են տարածքներ կորզել։ Եվ ինչպես որ Արևմտյան Հայաստանը գողացել եւ դարձրել են իրենց համար պետություն, ուզում են նաեւ մյուս հարևան երկրներից նույնպես ինչ որ բան կորզել, որ հատվածներում, որ ինչ որ քրդեր, ինչ որ ցեղեր են ապրել թուրք, փորձում են դրանք իրենցով անել։ Բայց եթե նայենք Թուրքիայի տրամաբանությամբ, այսօր հայերը տարածված են ամբողջ աշխարհով մեկ, եւ կան շատ տարածքներ, որտեղ հայաբնակ են, ստացվում է, որ հայերը նույնպես կարող են որոշ երկրներից ինչ որ տարածքներ փորձել կորզել։ Օրինակ անհեթեթե հնչում, բայց ասել, որ Լոս Անջելեսը եւս հայկական տարածք է, Կալիֆոռնիան նույնպես, քանի որ հայաբնակ է, այնտեղ հայեր են ապրում։ Եվ Գլենդելի հայկական բնակչությունը պետք է այդ տարածքում ունենա իր սեփական իշխանությունը եւ Ամերիկայից անկախացված ապրի։ Շնորհակալություն, հարց ուղղում եմ պաշտպանության նախարարին։ Հարգելի նախարար, մենք քաղաքացիական հանրակրթությունների մասին ինչքան բանավիճ ենք, նաեւ պատմական կարևոր մի դաս ենք ստացել, որ թղթեշերեփով միջազգային հանրությունից դժվար է ինչ որ բան ակնկալել։ Եվ Ղրիմյան հայրիկը այդ պատմական փաստը փոխանցել է նաեւ մեզ, որ ամեն դեպքում մենք խաղաղությամբ մեր կարևորագույն բաղադրիչը մարտունակ զինված ուժեր ունենալն է։ Այս իմաստով նաև զինված ուժերի կազմը, կառուցվածքը տարբեր երկրներում տարբեր է։ Նույնիսկ Շվեյցարիայի պես խաղաղասեր եւ Եվրոպայի կենտրոնում գտնվող երկիրը ունի լավ կազմակերպված զինված ուժեր։ Նշանակում է, որևէ երկրի համար այդ շրայլությունը թույլատրելի է, որովհետև սա անվտանգություն է եւ ամենաթանկ ապրանքն է, որ երբևէ պետությունները հնարել են։ Հիմա այս իմաստով հայկական իրականության մեջ խիստ կարևոր է այս խնդիրը համընդհանուր եւ համազգային բնույթ հաղորդել այս խնդրին։ Հասարակապես մենք աշխարհազորի մասին օրենք երբ որ ընդունում ենք, մենք նպատակ է դրել ենք, որ դա լինի համազգային եւ համընդհանուր խնդիր, որովհետև մենք տեսել ենք, որ միայն այդ դեպքում ենք մենք հզոր բանակ ունենում, երբ որ ժողովուրդը մեր թիկունքին է, երբ որ այդ գաղափարը կրում ենք յուրաքանչյուրս, եւ այս իմաստով կցանկանայի, որ դուք փոխանցեք մեզ եւ հանրությանը, թե աշխարհազորի հետ կապված ինչպիսի աշխատանքներ են կատարվել, ինչ է նախատեսվում եւ ինչ են կունենալու։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, ԱՄՆ։
Շնորհակալություն հարցի համար, պարոն Բաղդասարյան, աշխարհազորի մասին օրենքը այսօր կա գործում է, բայց պաշտպանության նախարարությունը բոլորովին վերջերս մշակել է տարածքային պաշտպանության և տեղական պաշտպանության մասին նոր հայեցակարգ, որից բխելու է նաև նոր իրավական ակտեր, որոնք մենք միասին քննարկելու ենք առաջիկայում ազգային ժողովում։ Դրա դետալների ուղղությունների մասին մենք կարող ենք քննարկել, խոսել, երբ նախագիծը կշրջանառվի ու արդեն կլինի ազգային ժողովում։ Հիմա առաջ անցնել չեմ ուզում, բայց կարող եմ նշել հանգստության համար, բոլորի հանգստության համար, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր ամեն ինչ անում է, որպեսզի պահեստազորը վարժական հավաքների միջոցով պատրաստվի, ինտեգրվի, տեղայնացվի այն հատվածներին, որտեղ անհրաժեշտության դեպքում պետք է իրականացնի երկրի պաշտպանությունը, մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելիս, և այս համատեքստում շատ կարևոր է նշել, որ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում մեր ողջ պահեստազորին, խոսքը վերաբերում է ոչ միայն կցագրված անձնակազմին, այսինքն այն քաղաքացիներին, ովքեր զինվորական ծառայություն են անցել, նաև մեր նոր տեսլականում տեղ է ունենալու և պատրաստվածության մեջ ներգրավվելու է նաև Հայաստանի քաղաքացիների այն հատվածը, ովքեր ինչ-ինչ բերումով, այդ թվում նաև կրթության, աշխատանքի, մեր օրենսդրությունը թույլ է տվել, ազատվել են բանակից, նրանց համար հնարավորություն կլինի պատրաստվել, տիրապետել զենքին և անհրաժեշտության դեպքում պիտալնի լինել սեփական հայրենիքի պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։ Համեցեք կարձականք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, որ նոր հայեցակարգ կա և մենք պետք է քննարկենք, սիրով պատրաստ ենք քննարկելու։ Եթե հիշում եք, աշխարհազորի կազմավորման հիմքում մենք դրել ենք վարչատարածքային բաժանումը, իսկ ընդհանրապես, երբ որ զինված ուժերի թիկունքին տարածքային ստորաբաժանման մասնակցություն կա, ժողովրդին դա լրացուցիչ վստահություն է հաղորդում, լրացուցիչ հանգստություն է հաղորդում։ Այս իմաստով հետագայում քննարկելու ընթացքում խնդրում եմ անպայման կարևորել տարածքային, վարշական տարածքային բաժանման կարևորությունը, որովհետև տեսեք, եթե Խաչի գյուղից 70 հոգի պաշտպանական խմբում են, աշխարհազորում են կամ նոր ձևավորված կառույցում, դա լրացուցիչ ապահովություն է հաղորդում բնակչությանը, քաղաքացիներին, որ ավելի ամուր թիկունք ունեն և կարող են վստահ լինել, որ բանակի թիկունքին կա նաև երկրորդ բանակը, այսպես ձևակերպենք։ Եվ դա դալիս է նաև համազգային բնույթ մեր խնդիրների լուծման համար։ Շնորհակալություն, ընթացքում, երբ որ կբերվի նախագիծը, լայն քննարկենք, միասին գտնենք ճիշտ լուծումը։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, հավատացեք, այսօր էլ դրան մեծ ուշադրություն է դարձվում և ունենք համայնքներ, ունենք համայնքի բնակիչներ, ունենք կուր համայնքներ, որոնք անհրաժեշտության դեպքում իրենց մասնակցությունը կարող են ունենալ սեփական երկրի պաշտպանությանը։ Շնորհակալ եմ։